Կապանի լեռնագործ մարզադաշտը սեպտեմբերի 21-ին սովորականից ավելի մարդաշատ էր։ Տեղի ունեցավ սպասված կապանյան դերբին։ Հանդիպման առաջին խաղակեսին արդյունավետ իրադարձություններ չծավալվեցին։ Սպասումները փոխադրվեցին երկրորդ խաղակես։ Շատ հավասարաչափ խաղալ, շատ նորմալ խաղալ։ Ուժերն հավասար են այս խաղում։ Ինձ թվում է գանձասարը պետք է տանի 1-0։ Իսկ ահա երկրորդ խաղակեսին նշանակալի փոփոխություններ տեղի ունեցան։ 52-րդ րոպեին դաշտի տերերից հաշիվը բացեց Էրիկ Պետրոսյանը։ Դրանից հետո շարունակվեցին փոխադարձ գրողների փորձերը։ Հիմնական ժամանակի ավարտին մրցավարը Սյունիքի դարպասին նշանակեց 11 մետրանոց հարված, որի օգնությամբ գանձասարը հավասարեցրեց հաշիվը։ Ահա թե ինչ ասացին թիմերի մարզիչները հանդիպման ավարտից հետո։ Կարծում եմ, որ հետաքրքիր հանդիպում ստացվեց, նյարդային էր իր բնույթով։ Կարծում եմ, որ երկու թիմերն էլ ձգտում էին հաղթանակի, մենք հասկանում ենք, որ խաղում ենք առաջատարի հետ, մենք ունենք խնդիր ամեն գնով հաղթելու, մենք ամեն ինչ արեցինք դրա համար, որպեսզի հաղթենք, ցավոք սրտի ինչ-որ մի բան մեզ չբավականացրեց, բայց իհարկե մենք կարող ենք նաև պարտվել, որովհետև խաղի բնույթը այնպիսին էր, որ գոլ բաց թողեցինք մեր մանկական սխալի արդյունքում, բայց շնորհակալ եմ տղաներին, որ մինչև վերջ կամք դրսևորեցին, մինչև վերջ նվիրվեցին խաղին և կարողացան փրկել։ Տղաները ձգտում էին ավելի հարձակվողական ֆուտբոլ խաղալ, ինչ-որտեղ տարածություններ էր առաջանում, նաև էտի գալիս է նրանից, որտեղ հաղթողի հոգեբանությունը տղաների մոտ կա, իրանք ուզում էին ավելի վստահ հաղթանակ տանեին, ու ամեն դեպքում եղավ տարածություններ, որը հարցակից օգտագործեց անանտական վարպետության հաշվում։ Շատ լավ հանդիպում ստացվեց, երկուստ է կարելի ասել, առաջինը շնորհավորելու, մենակ կարող եմ շնորհավորեմ կապանյան երկրպագուներին, որտեղ շատ դիտարժան ֆուտբոլի ականատես եղան, ուրախալի այսպես խաղեր ինչքան շատ լինի, այդքան հայկական ֆուտբոլ ավելի կզարգանա։ Մեզ մնում է ավելացնել, որ 11 մետրանոցի կապակցությամբ Սյունիք ֆուտբոլային ակումբը հանդես է եկել հայտարարությամբ և հույս հայտնել, որ ֆեդերացիայի մրցավարական և տեսչական կոմիտեն ճիշտ կարձագանքի տեղի ունեցածին։